Երեքը հուլիսի 2018 թվական ուղիղ 26 տարի առաջ հենց այսօրը մարտական առաջադրանքի ժամանակ զոհվեց Վարդան Ստեփանյանը, նույն ինքը դուշման Վարդանը։ Եռաբլուրի ճանապարհն է, մայրը, տիկին Զարիկը, քույրը Արմինեն, ընկերներն ու հարազատներն ավանդույթի համաձայն այստեղ են։ Տիկին Զարիկը վառում է խունկը, նայում որդու Շիրմաքարին ու հետո շնորհակալություն հայտնում։ Ուզում եմ բոլորի առաջ որդու շնորհակալություն հայտնեմ, որ թույլ չտվեց իր փոխարեն ես ամանչեմ, որ հպարտ եմ իր գործն եմ շարունակում ընտանիքով հանդերձ, որդիս ասում էր, ինձանից քեզ ոչինչ չի մնալու իմ նկարներից ու իմ ընկերների հարգանքից բացի։ Ուսուցչուհի քրոջը Վարդանն ուղեկցում է ամենուր տանը, դասասենյակ մտնելիս կամ ուղակի քայլելիս։ Արմինեն ասում է, աշակերտների հայացքներում նրան է տեսնում մանկության ու պատանեկության հիշողությունները դետալ վերհիշում է։ Երբ համալսարանի բանասիրական ֆակուլտետ ընդունվեցի, Վարդանը իրավաբանական ֆակուլտետ, ես բանասիրական ֆակուլտետ, անունս երբ կարդաց ցուցակում, ասաց, աղջիկ ջան, ես քեզնից փրկում ազատում չունեմ, զույգերի նման ենք մեծացել։ Քույրն ասում է 26 տարի առանց Վարդանին, բայց ոչ մի րոպե առանց Վարդան։ Նա պարզապես ֆիզիկապես մեր կողքին չէ, ավելացնում է Արմինեն, իսկ եղբոր խորհուրդները միշտ հիշում է ու առաջ շարժվում։ Ասաց, մանկավարժես դառնալու, արդեն ցուցակի մեջ անունս տեսնելով, երբեք հային չասես, հայ երեխային, տղային չասես, քարի մեջ արյուն կա։ Երեխաներին կդաստիրակես այնպես, որ համարձակ մեծանան ու հետո ոչ մի տղայի չստորացնես ծնողներին վիրավորելով։ Ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով։ Այս խոսքերը Արմինեի համար ուղենիշ են դարձել, հիմա դրանց նշանակությունն ավելի է մեծացել։ Վարդանի Շիրմաքարի կողքին նրա ամենահայտնի ժպտացող նկարն է, այն հետո տեղադրվելու է Հերոսի թանգարանում, որտեղ յուրաքանչյուր դետալ, նամակ ու գիրք իր տեղն ունի և պահվում է ամենայն զգուշությամբ ու խնամքով։ Մի քանի ամսվա զինծառայող Էդգարը դեռ փոքր հասակում է ծանոթացել Վարդանի ընտանիքի հետ, կարդացել է նրա մասին գիրքն ու կարճաժամկետ արձակուրդ գալուն պես այստեղ է եկել, ասում է ինքը ծնվել է այն ժամանակ, երբ դուշման Վարդանն այլևս չի եղել, բայց նրա մասին ամեն ինչ գիտի։ Որը երևի կյանքումս միակ գիրքն էր, որ իրոք ինձ հուզեց, որ առաջի երկու էջը բավական էր հուզվելու համար։ Վարդանը, չգիտեմ ինչի, իմ համար միշտ յուրահատուկ ա եղել։ Տպավորություն ա եղել միշտ, որ Վարդանին ճանաչել եմ իրականում, չնայած դա անհնար էր։ Էդգարը մի քանի օր հետո նորից կմեկնի ծառայության։ Մեկ տարի հետո այսօրը չգիտի արձակուրդում կլինի թե ծառայության, սակայն վստահեցնում է, դուշման Վարդանի կենսագրությունը, խոսքերը, սխրանքներն ու Զարիկ մայրիկի օրհնությունը միշտ իր հետ են։ Լավ հատ է դուշման։ Ամեն հոյակապ տեսարանա։ Աշխարը ոնց որ քոնը լինի։ Թուրքերն են հետը։ Մի մասը։ Այո։ Բոլորը պես։ Նունե Գրիգորյան, Տիգրան Հունանյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։